Բարի երեկո, երկրի հարցն է երկիր մեդիայի եթերում, այս օրերին քաղաքական օրակարգը այնքան գերհագեցած էր, որ աչքաթող արեցինք մի կարևոր իրադարձություն, դրա հետ կապած լրահոս, խոսքը Սպիտակի տարածաշրջանում բավական ուժեղ երկրաշարժի, ապա և դրա ավելի թույլ հետցնցումների մասին է, ավելի շատ դրա նկատմամբ հանրային արձագանքի, թեև գտնվեցին որոշ խոճապարաժներ, որոնք սկսեցին չհիմնավորված, չհաստատված տեղեկություններ տարածել, ամեն դեպքում հանրային արձագանքը բավական պատրաստված էր, մարդիկ հիմնականում գիտեին ինչ է պետք անել, առավելևս այդ տարածաշրջանում, Սպիտակում, Լոռիում, որը 30 տարի առաջ աղետալի երկրաշարժ է տեսել և հիշում է և գիտե, թե ինչպես պաշտպանվել երկրաշարժի ժամանակ։ Այդ կանոնները մեզ պարբերաբար հիշեցնում է և մենք էլ օգտվում ենք նրա օգնությունից։ Արտակարգ Ալիք լրատվական կենտրոնի տնօրեն, փրկարարական ծառայության գեներալ-մայոր և անվտանգության խորհրդի քարտուղարի խորհրդական Նիկոլայ Գրիգորյանը, ում էլ այսօր հրավիրել եմ երկրի արսի տաղավար։ Նիկոլայ Գրիգորյանը ծնվել է 1957 թվականին Երևանում, սովորել է ԵՊՀ բանասիրական ֆակուլտետում, աշխատել է Հեռուստառադիո Պետկոմում, հիմնել ներքին գործերի նախարարության լրատվական կենտրոնը, աշխատել արտակարգ իրավիճակների նախարարությունում, փրկարարական ծառայության գեներալ-մայոր է, 2018-ից անվտանգության խորհրդի քարտուղարի խորհրդական է։ Բարի երեկո, պարոն Գրիգորյան։ Բարի ողջույն։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Օպերատիվ տեղեկատվությունը կա արդեն, մտահոգվելու բան կա թե ոչ։ Մտահոգվելու բան միշտ էլ կա, որովհետև ոչ մեկը չի չեղարկել մեր երկրի տարածքում երկրաշարժի հնարավորությունը։ Այսպես եթե պատմական աշխարհագրական էքսկուրս անենք, ապա Հայաստանը այն եզակի երկրներից է, որը 2000 տարվա գրավոր պատմություն ունի երկրաշարժերի մասին։ Այսինքն աշխարհում շատ կան այնպիսի երկրներ, ինչպիսին Հայաստանն է, որտեղ մշտապես լինում են երկրաշարժեր։ Օրինակ Չիլին և Ճապոնիան, երկու այսպես հարակեա, և արանքում բազմաթիվ երկրներ, դրանք մշտապես ցնցվում են և հզոր երկրաշարժեր են տեղի ունենում, և այստեղ մի կարևոր խնդիր է հաշտ ապրել բնության այդ երևույթի հետ։ Եվ ինչ վերաբերում է երեկվա և ասենք շուտով դեկտեմբերին 30 տարին կլրանա մեր Սպիտակի երկրաշարժի, այդ տարելիցը նույնպես որոշակի, այսպես մեզ զգոնության, սթափության կոչ է անում։ Ընդհանրապես այդ ցնցումները լինում են և նկատելի է տարածաշրջանում սեյսմիկ էս ակտիվությունը, երբ որ Ադրբեջանի տարածքում, Թուրքիա, այսպես այդ մասնագետները ավելի մանրամասն են կներկայացնեն դրանց բնութագիրը։ Ամիսներ առաջ Իրանում էլ եղավ բավական ավելի շատ։ Այո, այո, այս մշտապես լինում է և Իրանի, Թուրքիայի և Ադրբեջանի երկրաշարժերը միշտ անդրադառնում են մեզ վրա և մենք զգում ենք այդ երկրաշարժերը։ Եվ շատ կարևոր է, որ բնակչությունը այսպես խուճապի չմատնվի, որովհետև մեր արտակարգ իրավիճակների նախարարությունը ունի և համապատասխան գործիքակազմ, ունի և համապատասխան մասնագետներ և նաև համապատասխան պլաններ երկրաշարժերի ժամանակ բնակչությանը իրազեկելու, բնակչությանը նախապատրաստելու, ինչպես նաև տեղեկացնելու, թե նրանք ինչ պիտի անեն երկրաշարժից առաջ, երկրաշարժի ժամանակ և երկրաշարժից հետո։ Եվ եթե մենք խոսենք խուճապի մասին, ապա պիտի ասենք, որ վերջին խուճապները, այսպես որ տեղի էր ունենում, հիմնականում Պարսկաստանում ցնցում էր, Սյունիքը խուճապի էր մատնվում։ Եվ այն բանից հետո, երբ որ Սյունիքում իրականացվեց համապատասխան աշխատանքներ հանրային իրազեկման հետ կապված, երբ որ քաղաքապետերը, ուսուցիչները, լրագրողները, քաղաքացիները գիտեն, թե իրենք ինչպես պիտի իրենց պահեն երկրաշարժի ժամանակ և երկրաշարժից հետո, ապա այս վերջին երկրաշարժ անցած տարի, երբ որ եղավ էլի Պարսկաստանում, ուրեմն Սյունիքի ժողովուրդը իրեն պահեց շատ լավ և բոլորովի խուճապ չէ։ Մարդիկ դուրս եկան փողոց, չէին մտնում տներ, մինչև հետ սպասում էին, մինչև համապատասխան եղան, ուրեմն հանձնարարականներ և մարդիկ վերադարձան իրենց տները։ Գիշեր անգամ կարծեմ գիշերեցին փողոցներում։ Դա նախորդ տարի։ Նախորդ տարի։ Փետրվարին էր։ Դա մյուս տարի էր, որ եղավ այդ խուճապ, իսկ անցած տարի այլևս խուճապ չկար։ Եվ այստեղ շատ կարևոր է, որ հենց տեսեք փոխվում են և մարզպետներ, և տեղական ինքնակառավարման մարմիններ, որոնք ըստ օրենքի քաղպաշտպանության իրենց քաղպաշտպանության պետերն են, և նրանք ճգնաժամային կառավարման համապատասխան պատրաստվածություն պիտի ունենան և կարողանան ոչ միայն կառավարել, այլև համակարգել այս բոլոր գործողությունները արտակարգ իրավիճակների նախարարության
հանձնարարականների համաձայն։ Եվ այստեղ մի օրինակ ասեմ, որ մեր սեյսմաբանները շատ ավելի գրագետ են աշխատում և շատ ավելի մեր սեյսմոլոգները և արտակարգ իրավիճակների նախարարությունը խուճապ կոչվածը հանգստացնելու կոչերը շատ սին են և այսպես հղի անցանկալի հետևանքներով, որովհետև ես ձեզ մի օրինակ բերեմ, 2 տարի առաջ Իտալիայում, որպիսի հանգստացնեն կրքերը և ժողովրդին այսպես խուճապը մարեն, քաղաքապետն ու սեյսմաբանը հանգիստ ժողովրդին ասեցին գնացեք ձեր տները, որից հետո զոհեր եղան, երկրաշարժ զոհեր, և առաջին անգամ սեյսմոլոգների դատեցին աշխարհում երկրաշարժի կանխատեսման համար։ Ուղղակի օգտվելով ձեր հարցից, կուզենայի նաև մեր հեռուստադիտողներին մեկ անգամ ևս հիշեցնել, որտեղ սա անվերջ պրոցես է, որ պետք է հիշեցվի։ Երկրաշարժեր այս երկրի վրա եղել են ու կլինեն վկան պատմությունը, մեր 2000 տարվա գրավոր պատմությունը, և նաև երկրաշարժերի կրկնության մասին օրենքը, որտեղ այնտեղ, որտեղ եղել են երկրաշարժեր, այդտեղ միշտ լինում են երկրաշարժեր, և այս բոլորը հուշում են, որ երկրաշարժեր լինելու են։ Եվ եթե նախկինում մենք տեղյակ չենք սպիտակ երկրաշարժի ժամանակ, որ ինչ է երկրաշարժը, ինչպես է լինում, բա ոնց պաշտպանվեց, ապա և շենքերի շինարարությունը ամենաբարձր սահմանված էր 7 առանձին դեպքերում 8 բալ, ապա հիմա մենք գիտենք, որ այստեղ հնարավոր են 9-10 բալ և ավելի բալ երկրաշարժեր։ Եվ սեյսմիկ վտանգի գնահատումը, այսինքն ինչ բնույթ, ինչքան, ինչ հզորության երկրաշարժեր կարող են լինել, հիմա արդեն մենք գնահատած ունենք, և ամբողջ Հայաստանը բաժանված է սեյսմիկ գոտիների ըստ իրենց ակտիվության։ Մենք դրան դեռ կգանք, պարոն Գրիգորյան, դա տևական աշխատանք է եղել, ես գիտեմ, և դուք էլ անձամբ մասնակցել եք դրա մեջ, այդ տեսեք, ամենաշատ շահարկման առիթ դարձավ այն, որ էպիկենտրոն հենց Լոռիում է եղել և հենց Սպիտակի տարածաշրջանում է եղել, և այսօր առավոտյան, երբ ես խոսեցի Սեգեյ Նազարեթյանի հետ, ով անմիջականորեն հիմա զբաղվում է դիտարկման աշխատանքներով, ասաց հենց նույն օջախն է, այսինքն հենց նույն Սպիտակի երկրաշարժի օջախն է, վախը ենթագիտակցական և հոգեբանական է, այսինքն մարդիկ իրենց հաշիվել չեն տալիս, որ նույն ուժգնության երկրաշարժ Հայաստանի այլ տարածաշրջաններում է եղել, և նախորդին արդեն օրինակ սոցիալական ցանցերում կարելի էր տեսնել, Վանաձորում բջջային կապը խաթարվել է, չի գործում, դուրս եկեք փողոց։ Այդ հիմնականում Facebook-ում և այլուր հանդես են գալիս խուճապարարները, պանիկյորները, որովհետև վախը կա, հիշողությունը կա, դա շատ սարսափելի բան է, շատ սարսափելի բան է, ես ինքս հաճախ հենց ցնցվում է, սկսում եմ պատկերացնել, թե հիմա ժողովրդի մոտ ոնց ցնցվեց խուճապի զգացողությունը, որովհետև միշտ այդ ժամանակ հայտնվում են մարդիկ, ովքեր պատրաստ են հորս արև, մորս արև նշանաբանով տարածել ամենա անհավանական լուրեր։ Ուրեմն, ուզում եմ նաև հեռուստադիտողներին ասել, որ երբ որ ցնցումը տեղի է ունենում, հա, մեր սեյսմիկ ծառայության աշխատակիցները սկսում են դա գրանցել և հասկանալ հիպոկենտրոնը որտեղ է, ինչ ուժգնության էպիկենտրոնը որտեղ է և այլն։ Սա, երբ որ մենք Արմեն Երիցյանի ժամանակ երջանկայի շատակ մշակում էինք այդ պլանը, ոնց անենք, որ բնակչությանը իրազեկենք, ոնց անենք, որ մարդիկ այս խուճապը ցրենք, և ասում են, մի քանի րոպեյում պետք է ժողովուրդի իմանա, հնարավոր չի։ Դա առնվազն մի 15 րոպե, այն ժամանակվա, չգիտեմ վաղը տեխնիկան ոնց կզարգանա, առնվազն 15 րոպե գալիս էր ինֆորմացիան մշակվում և հասնում էր ճգնաժամային կառավարման կենտրոն, որից հետո, այսինքն մենք սահմանել էինք 20 րոպե, 20 րոպեից հետո ամբողջ Հայաստանը գիտի որտեղ ինչ ուժգնության, այսինքն սա խուճապը կանխելու առաջին կարևոր պայմանն է, խուճապ ունի 3 հենասյուն, առաջինը դա ինչ է տեղի ունեցել, երկրորդը ինչ են անում կառավարման մարմինները, քո հարազատ, որ դու իմանաս, թե ինչ է տեղի ունենում, և երրորդը բնակչության վարքականորները, թե բնակիչ ջան, որ ես ինչ բան լինի, դու պիտի աջ ձախ վազես, ձախ վազես։ Այսինքն այդ 3-ից 1-ը եթե չեղավ, խուճապը ապահովված է։ Հենց չեղավ, խուճապը գոյություն ունի։ Եվ այստեղ շատ կարևոր է ժամանակին տեղեկացվածությունը և քո իմացությունը, թե դու ինչ պիտի անես։ Եվ երբ որ դու տեսնում ես, քո փրկարները կողքիդ կանգնած են, բժիշկները պատրաստ կանգնած են, ոստիկանությունը, արձագանքող մյուս կազմակերպությունը, քաղաքի ղեկավարները, պետության ղեկավարները իրենց տեղում են և զբաղված են իրենց գործով, այդ վստահությունը, այսինքն
ժողովրդի վստահությունը իշխանությունների նկատմամբ, որը ամբողջ աշխարհում միշտ խախուտ է, որտեղ միշտ կա այդ անվստահությունը, ոնց կարող է այդպես իմ մասին մտածեն, եւ երկրորդը բնակչության պատրաստվածությունը հենց շատ կարեւոր է, եւ դա ինքնավստահությունը, եւ դա հուսալիությունը, եւ սեփական ուժերի նկատմամբ դուք պատկերացրեք ձեր ընտանիքնա, հա, պետության ղեկավար, մարզի եւ այլ, եւ ընտանիքում դու, ընտանիքի հայր։ Քո ընտանիքի անվտանգությունը քո ձեռքերում է։ Այն բանից, թե դու գիտես ինչ պետք անել, ոնց պետք անել, ոնց առաջին օգնություն ցույց տալ եւ այլն։ Հիմա շատ կարեւոր մի կետ են գալիս, դա կրթությունը եւ քաղպաշտպանության ուսուցումը մեր դպրոցներում եւ բուհերում։ Հիշում եք, որ ամիսներ առաջ ռուսական այդ հայտի Զիմնիա Վիշնյայի հրդեհից հետո մեզ մոտ տոտալ ստուգումներ սկսվեցին առևտրի կենտրոնում։ Խոսքը առասարակ աղետների վթարների մասին է, ոչ միայն երկրաշարժի։ Այստեղ ես Սերգեյ Հայրապետյանին էի հյուրընկալել, նա պատմում էր այդ մասին, որ սկսելու են նաեւ դպրոցներում այդ ուսումնավարժանքները անել, եւ նկատելի է շարժը, ասենք 10 տարի առաջվա եւ այսօրվա, բայց միևնույն է քիչ է, պարոն Գրիգորյան, այսինքն շարունակաբար օբյեկտներ կան, պետական օբյեկտներ կան, որտեղ տարիներով որևէ ուսումնավարժանք չի եղել, դա մտահոգի չէ։ Լրիվ համաձայն եմ ձեզ հետ, դուք ասում եք այն, ինչ որ ես ասում եմ արդեն 30 տարի, այսինքն սպիտակի երկրաշարժից հետո, երբ ես իմ ամբողջ այսպես գիտելիք, իմացություն նվիրեցի այդ գործին, որ մարդկանց իրազեկեմ, թե ինչ վտանգներ կան, ինչ դրանցից ինչ ռիսկեր են առաջանում եւ ոնց կարելի է նվազեցնել, ուրախությամբ պիտի նշեմ, որ այսօր մեր դպրոցներում կա գերազանց մշակված ծրագիր, տեսեք, սրանից մի 10 տարի առաջ UNICEF-ը, միջազգային մյուս կազմակերպը, ես ինչի UNICEF-ն եմ ասում, որտեղ հիմա UNICEF-ն է ամենաակտիվ է այդ ոլորտում, եւ UNICEF-ի հետ միասին ենք մենք մշակել անվտանգ դպրոց ծրագիրը, որը պիտի լինի մեր ազգային դիմակայնության ծրագրի հիմքը։ Ինչա դա Իրանից ներկայացնում։ Ուրեմն, ըստ այդ պլանի, ըստ այդ ծրագրի, յուրաքանչյուր դպրոց մշակվում նախ դրա, ուրեմն ֆիզիկական անվտանգության շենքի, ինչ վիճակում է, սա պիտի նորոգվի, ամրացվի, քանդվի, թե լավ է։ Անցանք առաջ, մշակվում է պլան դպրոցի անվտանգության ռիսկերի գնահատման, բոլոր տեսակի ռիսկերի գնահատման, եւ ստեղծում է փրկարարական խումբ, տարհանման խումբ, որտեղ ընդգրկվում են ուսուցիչները, աշակերտները, ծնողները, բոլորով միասին դպրոցի շուրջ անվտանգության այսպես կղիզակ է ստեղծում։ Ամեն մեկը գիտի իր դերը, թե ինչ պիտի անի։ Արդեն եւ գնում է մշտական ուսուցումը։ Մենք ունենք ճգնաժամային կառավարման ակադեմիա, որը բացի բարձրագույն կրթություն ապահովելուց, ինքը, այսինքն ճգնաժամային կառավարման մենեջերներ է պատրաստում, հրշեջներ է կատարելագործում, հրշեջներից փրկարար, հրշեջ փրկարար եւ այլն։ Բացի սրանից նաեւ դպրոցների հետ ծրագրեր, բուհերի հետ ծրագրեր, այսօր մենք կարող ենք գլուխ գովալ, որ Հայաստանը եզակի երկրներից է, որի բուհերում կան, մեծ բուհերում կան քաղպաշտպանության ամբիոններ, քաղպաշտպանության եւ արտակարգ։ Եվ որից ստուգարկ ստանալը ամենաբարձն է ուսանողները, դա շատ լավ գիտեն։ Եվ սա շատ էական է ու կարևոր։ Հիմա կարևորը որն է, որ մենք այս դպրոցներ, հիմա մանկապարտեզներ, բուհեր եւ բոլոր տեսակի հաստատություններ անկախ իրենց սեփականության ձևից բոլորն էլ կարողանան ունենալ իրենց պլանը եւ գործել ըստ այդ պլանի։ Տեսեք, մի կողմից մենք խոսում ենք մեր քաղպաշտպանության, կրթության, անհրաժեշտության մասին, կարևորության մասին, մյուս կողմից մենք չենք դադարում հիանալ մեր ազգի շինարարական, ճարտարապետական, այսպես գլուխ գործոցներով, հա, ճակերտա, որ թվում էր, թե սպիտակի երկրաշարժը մեզ պիտի դաս լինի, որ մենք նախագծից շեղումներ չանենք շինարարության մեջ, բայց այդ նախագծից շեղումները երկրաչափական պրոգրեսով ավելանում են, պարոն Գրիգորյան, կցակառույցներն են ավելանում, մանսարդային հարկերն են ավելանում։ Այստեղ ինչ պիտի արվի, այսինքն բնակիչների գիտակցությունը միևնույնը չի հասնում դրան, յուրաքանչյուրը ուզում է ավելի ճոխ ապրել, է իշխանությունները թողտվությունը շարունակաբար թույլ է տալիս։ Սպիտակի երկրաշարժի դասերը, այդ վերլուծությունը ցույց տվեց, որ մոտ 50%-ից ավելին դա բնակչության կառավարման մարմինների անիրազեկության պատճառով էր, 55%-ից ավելի, 10%-ը զոհերի եղել էր ապօրինի շինությունների, կցակառույցների, լրացուցիչ, սա էս պաշտոնական թվեր եմ հրապարակում, 10%-ը այդ ապօրինի շինարարության հետևանք էր, որով թուլացվել էին հիմքեր, միջնապատեր եւ այլ, որոնց հետևանքով փլուզվել էին այդ շենքերը։
Այս մասին իրազեկություն կարծես թե բոլորն էլ գիտեն։ Կարծես թե բոլորն էլ յուրացրել են այդ դասերը, բայց բոլորը համարում են, որ դա իրենց կշրջանցի, իրենք կարող են անել դա։ Բայց այդ կարևորագույն մի խնդիր կա, որ այսօր ես, դուք, մյուսները մեր երեխեքից պիտի սկսենք թորնելից։ Դա անվտանգության մշակույթն է, անվտանգության մշակույթը, երբ որ համայնքապետը գետի ափով չի հողեր տրամադրի տներ կառուցելու համար, հա, ամբողջ Հրազդան գետի ափով, ուրեմն ամեն գարուն, ամեն Աստծո գարուն գետը ափերից դուրս է գալիս, վարարում է, այս բոլոր տները հայտնվում են ջրածածկման գոտում, հետո փոխհատուցում են պահանջում պետությունից եւ այլն, ընդամենը որ սրանք օտարման գոտում կառուցված տներ են եւ իրավունք չունեն այդտեղ գտնվելու, շատ գյուղապետեր, քաղաքապետեր, որոնք ի պաշտոն է պարտավոր են իմանալ եւ ուրիշներին զերծ պահել այդ գործողություններից, իրենք են նպաստում, որ ոչ միայն օտարման գոտուներում, այլև այն տեղերում, որ արդեն վտանգ է ստեղծում շրջապատի համար, վտանգը հենց այդ մարդկանց համար, ովքեր այդտեղ տուն են սարքում, սողանքային գոտիներում, հա, ոնց որ աստվածաշնչումը ասվում, սորուն ավազի վրա տուն են կառուցում, ինչպես Գառնո սողանքի վրա օրինակ, այդ հատվածում այդ ողջաբերդը դա կենթանի օրինակ է այդ մեր ողբերգության, եւ 3000 սողանքային գոտի ունենք մեր երկրում, եւ այս անգրագիտությունը, հա, անգրագիտություն ես շակերտների մեջ եմ ասում, որովհետեւ շատ լավ էլ գիտեն օրենքը, բայց շրջանցում են իրենց անձնական շահի համար, շատ քիչ մարդիկ են, որոնք տեղյակ չեն, որ դա չի կարելի, հա, ասենք սելավատարի մեջ բենզա կայան են կառուցում, գազակայան են կառուցում, եւ որ այդտեղով սելավի հոսքեր պետքա գան, եւ սելավներ են գալիս այնտեղ, որ կարծես պիտի չգային, հա, այս խնդիրներ են, որոնք խոսում են այն մասին, որ եթե երկիրը ուզում է, որ ինքը կայուն զարգացում ունենա, անպայման պիտի հաշվարի իր ռիսկերը, անպայման պիտի իմանա, թե ինչ ռիսկեր են, որոնք իրեն հետ են քաշում իր զարգացումը։ Տեսեք, ուրիշ երկրներում հզորազոր աղետներ են տեղի ունենում, վերջին Ճապոնիայի երկրաշարժ ցունամին ասեմ, աշխարհակործ, այո, աշխարհակործան աղետ տեղի ունեցավ, մարդիկ վերականգնեցին եւ անցան իրենց բնականոն զարգացմանը, 30 տարի առաջ մի 3-4 անգամ նրանցից փոքր երկրաշարժ եղել մեր երկրում, մեզ համար աշխարհակործան, այս երկրաշարժից հետո մինչեւ հիմա մեր վերքերը չենք բուժել, հետևանքները չենք վերացրել, մարդիկ տնակներում են ապրում, հոգեբանություն չի փոխվել, էլի լլկված զրկվածի հոգեբանություն կա, ուզվորի հոգեբանություն կա, սա մեծ աղետ է, որ մեր գլխին գալիս է, որ մենք մեր ռիսկերը չենք հաշվառում զարգացման գնալու համար, եւ մի կարեւոր պիտի բան ասեմ, որ մեր անվտանգության խորհրդում հիմա ոչ միայն այս բոլոր աղետները, այլ նաև բոլոր այն աղետները, որոնք մեր զարգացումը հետ են պահում, սկսած կոռուպցիայից, վերջացրած մարդու իրավունքները, վերջած բոլոր տեսակի ռիսկերը, արտաքին, ներքին, սննդի անվտանգություն, սահմանների կայուն կառավարում, ական հոգեբանական կամ տեղեկատվական անվտանգություն, տեղեկատվական անվտանգություն, տեղեկատվական անվտանգությունը ամենակարևոր խնդիրներից մեկն է, որի հետ ես միշտ կռիվ ունեի, հա, այս տարիների ընթացքում, որովհետև տեսեք, երբ որ արտակարգ իրավիճակների տեղեկատվությունը ես ցանկանում էի հասցնել թիրախային բոլոր խմբերին, որոշակի բարդություն ունեի կտրտված տեղեկատվական դաշտի հետ, որովհետև սա այս կուսակցությանն է, սա այս օլիգարխինն է, սա այս մյուսը, կտրտված լրատվական դաշտ, խցկված այս բոլորը լրիվ լցոնված կեղտով, թույնով, փոխադարձ իրավորանքներով, եւ երբ որ դու խնդիր ունես ասելու, որ արդեն ժամանակ եկել է տղեկ ձախփախեք կամ աջ կամ ուղի, քո խոսքը դեռ չի հասնում, որովհետեւ այնքան մխտրած է դաշտը, որ լրատվությունը մաքուր, այս լրատվական հոսքերը պիտի կառավարվեն, պիտի մշակվեն, պիտի այսպես մաքուր հոսքերով լցվեն, որպիսի այս տեղեկատվական դաշտը, որի անունը հեռուստատեսություն կդնեք, թերթ կդնեք եւ այլն, այսինքն երբ որ լցված է տեղեկատվությամբ, վերլուծությամբ եւ այլն, որի մեջ թույնը ավելի շատ է, քան ասելիքը, որի մեջ խնդիրն է մեկը մյուսին վիրավորելը, եւ ոչ թե
բարություն քարոզելը, մարդկություն քարոզելը, այսինքն եթե մենք ուզում ենք առաջ գնալ, այս տեղեկատվական հոսքերը պիտի կառավարվեն մաքուր հոսքերով։ Ֆանգական վերադառնանք դարձյալ մեր բուն խնդրին, ես ուզում եմ հիշեցնել, որ անցած տարի մենք շատ մեծացավալ մի բնական աղետի դիմակայեցինք, դա Խոսրովի անտառի հրդեհներ, դրանից առաջել արտավանն էր, եւ հիշում եք հիմնական քննադատությունը, որ ուղղվում էր մեր պատկան գերատեսչությունների ուղղությամբ, նախ եւ առաջ արտակարգ իրավիճակների նախարարության եւ բնապահպանության, նաեւ այն էր, որ մեր այնը ուղղաթիռ չունի, որ մեր այնը անպատրաստ է, այն տեքստերը, որոնք հնչում էին ապրիլյան պատերազմի ժամանակ, որ զինվորները պահով են կռվել, հնչում էին նաեւ մեր փրկարարների մասին, ես գիտեմ, որ փրկարարների մեծագույն մասը նվիրյալ է եւ անզնուրացաբար գործեց այդ օրերին, ինչ վիճակի է մեր տեխնիկական զինվածությունը։ Ընդհանրապես տեխնիկական զինվածության մասին խոսելիս միշտ տեղին է օգտագործել համեմատությունը, ինչի հետ համեմատած։ Եթե ես համեմատվեմ զարգացած երկրների հետ, մենք տարբեր ոլորտներում կարող ենք մրցակցել նրանց հետ, ասենք ճգնաժամային կառավարման կենտրոն հագեցված ամենավերջին տեխնիկայով եւ տեխնոլոգիաներով եւ անձնակազմով, Ճապոնիայից բերած, Գերմանիայից բերած տարբեր տեխնիկական միջոցներով, հրշեջ, փրկարարական մեքենաներով, դրանք նվիրատվությունն չէ՞, այս ճապոնական բոլոր այս բաները, եւ շուտով էլի կլինեն։ Տեսեք, մի որևէ ծրագիր կազմելու համար մինիմում պահանջվում է 5-6 տարի, իսկ այդ ճապոնական մեքենաների ստացման գործընթացը մեզ մոտ սկսվել է դեռ 2007 թվականից։ 2007-ից սկսել են, եկավ 10-ի վերջին, սա սկսեցին, եկավ մի քիչ, հիմա այդ 36 ընդհուպ 40 մեքենան արդեն կգա եկող տարվա վերջից սկսած, եւ դա բավական լուրջ ներդրում կլինի մեր տեխնիկապարկում, ավտոպարկում եւ տեխնիկական միջոցներ։ Սա ես իմացա, որ նոր նախարարի կարեւորագույն առաջնային խնդիրներից մեկն է այսօր փրկարարների սկսած իրենց աշխատանքային պայմաններից մինչև տեխնիկական հագեցում, որ դա լինի ամենաբարձր մակարդակի։ Մենք շատ հարցերում մրցունակ ենք եւ համագործակցելի աշխարհի շատ առաջավոր երկրների, բայց ինչ խոսք, օթային տեխնիկան խոսքը վերաբերում է եւ Երիցյան ինչքան փորձեց, որ ուղաթիռ հայթայթենք կամ ինքնաթիռ տարբեր այդ ուղությամբ, նույնիսկ օթանավակայան վերցրեցինք, նորոգեցինք, որ փոքր ավիացիա, այո, որ փոքր ավիացիա զարգանա, եւ այս բոլորը նաեւ երկրի ընդհանուր այսպես կառավարման հետ է կապված, որտեղ շատ հանկիստ, ինչպես նաեւ աշխարհի զարգացած երկրներում, շատ հնարավոր է, որ արտակարգ իրավիճակների քո խնդիրները դու լուծես և պաշտպանության նախարարության, և քաղաքացիական ավիացիայի, և ընդհանուր այլ երկրի միջոցներ, նաև այլ երկրի, բայց այդ բոլորը պետք է անել ժամանակին և արդյունավետ կառավարման։ Ես հիմա չեմ ցանկանա խոսել այդ ողբերգության մասին, որովհետև ոչնչացվեց մեր ազգային այն հարստությունը, որի համար հարյուրամյակներ են անհրաժեշտ, այդ մասին խոսանք մի հաջորդ անգամ, ուղղակի այդ ժամանակվա աշխատանքա այնի լրատվամիջոցների հետ, հասարակական կազմակերպությունների հետ, մյուս գերատեսչությունների հետ, ենթադրում էր շատ ավելի լավ արդյունավետ աշխատանք։ Ձեր մի միտք եմ ուզում հիշեցնել, որ դեռ 12 թվականին եք ասել։ Մեր նպատակն աղետակայում պետություն ունենալն է, ամենակարևոր դասը, որ քաղեցինք Սպիտակի երկրաշարժից, արտակարգ իրավիճակների նախարարության հիմնումն էր։ Այն իր բոլոր ծառայություններով ներառյալ 911-ը արդեն շահել է բնակչության վստահությունը։ Ասել թե հիմա կարող ենք լիարժեք դիմագրավել հնարավոր աղետներին, բարձր կհնչի, բայց հիմք կա։ Նիկոլայ Գրիգորյան։ Քանի որ այն գլխից է համակարգի մեջ եք եղել, պարոն Գրիգորյան, ես կուզեմ ասեք, այս ընթացքում գոնե վերջին 6-7 տարիներին կամ լավ 10 տարում նախարարության հիմնումից ի վեր, ինչ հիմնական արձանագրում կարող ենք անել, այսինքն ինչ փոխվեց բնակչության հոգեբանության մեջ, ինչպիսին է վստահելիությունը այսօր արտակարգ իրավիճակների ազդարարման համակարգի նկատմամբ, ինչպիսին է տեղեկացվածությունը։ Ուր հասանք, վերջին այս տասնամյակի ընթացքում իրոք մածալելու եւ գլուխ գովալու կամ ձերքով դոշին խփելու առիթներ կան։ Նախ դա համախումբ մեծ նախարարության ստեղծումն էր, որ մենք ունեցանք նախարարություն, որը միացրեց իրար և իր մեջ ու կարողացավ հղկելով ու
փոքրացնելով ստեղծել կանխատեսող, արձագանքող եւ հետևանքները վերացնող ծառայությունների միասնություն։ Խոշոր ձեռք բերում էր 911-ի ստեղծումը։ 911-ը մենք հաճախ ենք խառնում ճգնաժամային կառավարման կենտրոնի հետ, բայց ճգնաժամային կառավարման կենտրոնը դա ամբողջ երկրի ճգնաժամային կառավարումն է եւ տեղեկատվական, այսօր տեղեկատվական տեխնոլոգիաների եւ գիտության ինչ նվաճումներ կա խտացած այդ ճգնաժամային կառավարման կենտրոնում եւ ճգնաժամային կառավարման կենտրոններ ու 911 ծառայություններ ստեղծվեցին բոլոր մարզերում։ Սա հնարավորություն ընձեռեց, որ բնակչությունը հավատա, այսինքն կառավարման մարմինների նկատմամբ բնակչության վստահությունը, հավատը յուրաքանչյուր երկրի ոչ միայն ճգնաժամային կառավարման, այլև քաղաքական կառավարման կարևորագույն գործիք է, որովհետև վստահությունը իշխանությունների նկատմամբ քեզ տալիս է հնարավորություն ազատ գործելու, իսկ անվստահությունը քո նույնիսկ առած լավագույն քայլը, նույնիսկ դա ընդունում է սվիններով եւ այս ոդեն մեզ գցում։ Այ խոսողի հրդեհի միգուցե անպատշաճ լուսաբանման, միգուցե կառավարման մարմինների այդ հասարակայնության այդ կապերի ստորաբաժանումների անարդյունավետ աշխատանքի հետևանքով, որովհետև այդտեղ աշխատանք արվում էր եւ փրկարարներին պետք է արժանին մատուցել, գոնե այսպես այդ նվազագույն ուղակի փրկարարներին, բայց ինքը հակառակ էֆեկտ ստացավ։ Ես այլ կերպ կաշխատեի, իհարկե։ Ես ցույց կտայի փրկարարի այդ սևացած դեմքը, ես ցույց կտայի փրկարարների այդ տանջալից աշխատանքը, ցույց կտայի բոլոր այդ հասարակական կազմակերպությունների ներգրավելու ուղին, իրանց ներգրավելու եւ ընդհանուր կազմակերպելու, բայց ես հիմա խոսրովի մասին չեմ խոսի, որտեղ ասելիքը շատ-շատ է եւ ուշացած արձագանքում եւ այդ բոլոր բաները նաեւ ես շատ մարդկանց հետ եմ զրուցել այդ ժամանակ եւ հետո բոլորը լավ էր, մեդալ ստացան, կոչումներ ստացան եւ այլ եւ այլ, այն դեպքում երբ որ մենք ունեցանք շատ դաժան եւ վատ հետևանքներ, վատ աշխատանք լրատվամիջոցների հետ, ժողովրդի հետ, հասարակական կազմակերպությունների հետ, երբ որ հնարավոր է ներգրավել բոլոր ուժերը եւ ավելի արդյունավետ եւ ավելի պատճառը այդպես էլ չիմացանք։ Բնապահպանության եւ արտակարգ իրավիճակների նախարարները իրար հակասող բաներ էին ասում։ Պատճառների հատվածը նույնիսկ այդքան կարեւոր չի, որովհետեւ դա կարող է լինել եւ հրկիզում, դա կարող է լինել նաեւ ամենապատահական որևէ այդ եղանակի հետ կապված, քամու հետ կապված, ամենապատահական բանից կարող է այդ բռնկումը լինել, բայց բոլոր դեպքերում այդ մասին թող փորձագետները, երբ որ ավելի շատ լավ կվերլուծեն, հաստատ կվերլուծեն, ով ինչ արեց, ոնց արեց, ինչ պիտի աներ, երբ պիտի աներ, հա, այդ ինքնաթիռը երբ պիտի գար, ինչ օպերատիվությամբ, արդյունավետությամբ աշխատեր, ուղաթիռներ ոնց կարելի է ներգրավել եւ այլ, այդ թող ավելի մանրամասն հետո քննարկվի, փորձագետները ավելի լավ կվերլուծեն, սա իմ անձնական կարծիքն է։ Ես ցավում եմ, պարոն Գուկան, մեր ժամանակը սպառվել է, պիտի ներողություն խնդրեմ, որովհետեւ նոր ինչպես ասում եմ, մտել ենք ունի մեջ, շնորհակալ եմ ամեն դեպքում արձագանքման համար, հուսամ ես խոճապային տրամադրությունները արդեն անկում են ապրել եւ բոլորը սթափ դատում ենք այսօրվա, երեկվա, այսօրվա մասին շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, երկրի հարցում հյուրընկալել էի անվտանգության խորհրդի քարտուղարի խորհրդական փրկարարական ծառայության գեներալ-մայոր Նիկոլայ Գրիգորյանին։ Հաջողություն։